Երբ ես մոտ 5 տարեկան էի, ես շատ հստակ հայտնություն ստացա, թե ով եմ ես և թե ինչ նշանակություն է իմ աշկի գույնը։ Մի օր հորեղբայրս տարավ ինձ իրենց տան այգին և ասաց. Քեն, ես ուզում եմ քեզ ասել, թե որքան դժվար է լինելու քո կյանքը մեծանալով և ապրելով Ալաբամայում։ Նա ֆուտբոլիստի դիրքում կանգնեց և վազեց ինչքան կարող էր արագ, հարվածեց ինձ, բեմ, և ես թռա գլորվեցի քարերի և փոշու մեջ։ Հավատս չէր գար, որ նա ինձ այդ աստիճան ցավացրեց։ Ես հարցրեցի, ինչ ես դու անում, նա ասաց, ձայնդ կտրի, հետ ոտքի կանգնիր, բեմ, բեմ, 5-6 անգամ, բեմ, և ես երբեք չեմ մոռանա, թե ինչ նա ասաց։ Նա բռնեց ինձ, կանգնեցրեց և ասաց, «Քեզ մի բան եմ ուզում ասեմ, սպիտակները երբեք չեն կարող լինել վստահելի, դու ինքդ միշտ պետք է քեզ պաշտպանես, դու պետք է լինես ավելի լավը, թե չէ նրանք քեզ կսարքեն ավելի վատը»։ Իմ կյանքը այդ օրը փոխվեց, ես հավատացի իմ հորեղբորը, ես ավարտեցի համալսարանը որպես պատվավոր ուսանող ապրելով այդ կյանքը։ Ես միշտ այնքան զայրացած էի և տրամադրված, երբ քայլում էի դեպի ավտոբուսի ետևը։ Ամեն բան իմ մասին էր։ Ես տեսնում էի, թե ինչ էին անում սպիտակները։ Ես անցնում այն տեղերի կողքով, որտեղ սովորում են սպիտակները։ Կարծես իմ արտաքինն ունեցող մեկի համար անօրինական լիներ քայլել այդ տեղով։ Նա համապատասխան չէ, որ խաղա մեր երեխաների հետ։ Եվ երբ որ ես պարտվում էի, ինձ անվանում էին կենթանի։ Նրանք ներս էին գալիս գայլերի պես, ասում էին, մենք է սպանելու ենք, ես վրեժ եմ լուծելու որոշներից և ես ձեզ այս կամ այլ կերպով հաղթելու եմ։ Եվ ես պատրաստվում էի վնասել այնքան, որքանին կարողանայի, պատրաստվում էի վառել նրան, ծեծել դպրոցի ամենագեղեցիկ սպիտակ աղջկան։ Այդքան լարվածություն, այո, ես մանյակ էի դառել, ես շարժվում էի ատելությամբ, շարժվում էի, իմ կյանքը դժբախտ էր, սպիտակ մարդիկ են սարքել իմ կյանքը դժբախտ, կարծես կար ինչ-որ դադարկություն, չգիտեի, որ Աստված ուներ ծրագիր իմ համար, վնասված, տաքացած, անհավատ հեթանոսի համար։ Դուք կարծում եք, կա արդյոք այս մոլորակի վրա ինչ-որ բան, որը կարող էր փոխել նման տիպի վնասված ստացած մեկին։ Դե, ես այստեղ եմ, որպեսզի ասեմ ձեզ, որ ես հանդիպեցի Հիսուս Քրիստոսի հետ։ Աստված ինձ ասաց, «Տղա, լսիր, մի բան եմ ուզում ասել քեզ»։ Եվ Աստված կարող էր անվանել ինձ տղա, և դա նորմալ էր ինձ համար։ Նա ասաց, «Ես մահացել եմ սպիտակների համար նույնպես»։ Եվ եթե Աստված մահացել է բոլորի համար, ով եմ ես, որ ունենամ ինչ-որ սխալ միտք ցանկացած Աստծո ստեղծագործության մասին։ Մինչ Քրիստոսի գալ ամեն բան կարծես միայն իմ շուրջ պտտվեր, ամեն բան միայն իմ ցանկությունների համար էր, ամեն բան իմ վրեժի համար էր, ամեն բան իմ սխալ կարծիքի մասին էր։ Ես նետեցի դեն այդ ատելությունը սպիտակների հանդեպ և փոխարինեցի այն Քրիստոսի սիրո հետ։ Եվ հենց այդ պատճառով մինչ օրս ես պայքարում եմ սպիտակների համար, սևերի համար, կարմիրների համար, դեղին և դարչնագույնների համար, որովհետև Քրիստոսի սերը փոխել է ինձ, պաշտպանել է ինձ, ընդունել է ինձ, և ես կանեմ նույնը բոլոր մարդկանց համար։ Հիմա այս խալ կարծիքով մեկը ամուսնացել է աշխարհի ամենասպիտակ կնոջ հետ։ Ես ունեմ խառը մշակույթային ընտանիք, իմ կինը ծագումով գերմանացի է, մենք ունենք 4 գերմանական շոկոլադե երեխաներ, 2 տղա, 2 աղջիկ, նրանք սքանչելի են, նրանք իրենց մայրիկին են նման, փառք Աստծուն, ավակ հովիվ են մեծ եկեղեցու, որի 65%-ը սպիտակ մարդիկ են, մնացած 35%-ը տարբեր էթնիկ խմբեր, սպիտակներ, դաշնագույններ, կարմիրներ, դեղիններ։ Իմ այս փոփոխություն Աստծո Սուրբ Հոգու զորությունն է, և նա կարող է նույն բան անել քեզ համար։ Իմ անունը Քեն Հեթչերսոն է, և ես երկրորդն եմ։Ոչ մի բան կատարյալ չի աշխարհում, ինչպես հասկանում եք,
Եվ այս գովազդները, որը դուք նոր տեսաք, իհարկե մեր հաղորդման հետ ոչ մի կապ չունեն, պարզապես հենց ստացվեց, բայց վերադառնանք մեր բուրն թեմային, քանի որ ժամանակը քիչ է, ես չեմ ուզում երկար խոսել եւ խոսքը տամ Ռուբենին։ Ռուբեն, ասես, իսկ ինչ դու ինչպես կմեկնաբանես այս ժապավենը, որ մենք տեսանք այդ մարդու կյանքը։ Տիգրան, գիտես, ես ոչ թե կմեկնաբանեմ, այլ հաստատ համոզված կարող եմ ասել, որ առանց Աստծո խառնվելու այդ մարդու կյանքի մեջ այդ ամեն ինչը հնարավոր չէր լինի։ Ու իմանալով իմ անձնական կյանքը, որ ինչպես Աստված ինձ փոխեց ժամանակին, երբ որ ես ապրում էի Մոսկվա քաղաքում ու ես էլ լծված էի չարով եւ անում էի սխալ բաներ իմ կյանքում, իհարկե հիմա դրա մասին չի, բայց ինչպես Աստված ինձ փոխեց, կպավ իմ սրտին ու իրականում 180% ես փոխվեցի մի վարկյանում, այսինքն կպավ ու միանգամից ես դառա ուրիշ մարդ։ Ես չգիտեմ ոնց դա կատարվեց, այն որ ասում են հրաշք, իրականում դա է, որ միանգամից ասենք ծխում էի, սկսեցի չծխել, խմում էի, սկսեցի չխմել, ասենք ինչ գողանում էի, սկսեցի չգողանալ, ինչ սխալ բան ասես, անում էի, սկսեցի չանել, որովհետև ինչ որ մի բանի մեջ փոխվեց։ Այո, եւ դա շատ մարդիկ են դրա մասին վկայում, եւ ամենահետաքրքիրը, որ այդ ամեն ինչը հիմնված Աստծո խոսքի վրա, ոչ մի բան չի լինում հենց այնց, այն ինչ որ կախարդություն կամ հրաշք կամ ինչ որ պատահական մի բան չի։ Եվ ինչ որ վերաբերում է մեր հերոսին, մեր հերոսը, ինչպես հիշում եք, նա լծված էր ատելությամբ, եւ այդ ատելությունից նա չէր կարողանում ազատվել, եւ դա շարունակում էր կյանքում տարիներ, եւ տարիներով այդ մարդը այդ ատելությունը տանում էր իր հետ։ Եվ ես ուզում եմ կարդալ մի հատ տեղ Աստծո խոսքից, որպեսզի մենք հետո խոսքը տանք Ռուբենին եւ տեսնենք ինչ կպատմի նա մեզ։ Տեսեք ինչ ասում Ղուկաս ավետարանի 6-րդ գլխի 37-րդ խոսքում, ասում է. «Եվ մի դատեք եւ չեք դատվի, մի դատապարտեք եւ չեք դատապարտվի, արձակեք եւ կարձակվեք»։ Այստեղ արձակեք խոսքը հենց այդ ներել խոսքն է նշանակում, որ ասում է ներեք եւ կներվեք, ազատ արձակեք մարդուն։ Ռուբեն, ասես, կարո՞ղ քո կյանքում այդպիսի մի փորձ եղել է, երբ որ դու կարողացել ես այդպիսի ատելություն, ինքը ատում էր սպիտակներին, իսկ քո մոտ, ասենք, մի ուրիշ տեսակ ատելություն լցված լինես, եւ քո ասածի պես Աստծո հրաշքով դա, ասենք, փոխվի միաժամանակ, հենց ակնթարթորեն։ Խնդրում եմ, պատմիր։ Գիտես, եղավ, եղել է այդպիսի բան, ու ես այսօր այս հաղորդումը վկայությունը նայելուց հիշեցի, հանկարծ Աստված հիշացրեց ինձ այդ դեպքը 98 թվականին, ես ոնց որ 97 թվականին եմ եկել Աստծուն, ու իհարկե, երբ որ փոխեց Աստված ինձ, ինչպես պատմեցի, 180% լրիվ ամբողջովին ես ազատվեցի, ու սկսեցի Աստվածաշունչը կարդալ։ Նամանանդ այդ առաջի տարին, ես քեզ ասեմ, երևի մի 20-30 անգամ ես մենակ նոր կտակարանը կարդացել եմ, որովհետև ես զգում եմ, որ ես կարիք ունեմ։ Չորես։ Հա, ես կարիք ունեմ, որովհետև ես գիտություն էի ստանում, ու Սուրբ Հոգու օգնությամբ ես սկսեցի, իմ աչքերը բացվեց, ու ես սկսեցի այն Աստվածաշունչը, որ ասենք ես փորձում եմ իմ կյանքի ընթացքում մինչև այդ 20 տարեկանը կարդալու, երևի առաջի կամ երկրորդ էջի վրա, կամ աչքերս էր փակվում, կամ քնում էի, կամ ուղղակի չէի հասկանում, հա, ինչ որ պատմություն, բայց ոչ դրանից ավել, հա, չէ, հա, պատմություն է, հետաքրքիր պատմություն, բայց երբ որ իմ կյանքը փոխվեց, ես հասկացա, որ ինչ որ մի բան կատարվեց իմ հետ, ու իմ աչքերը բացվեց, ու ես սկսեցի Աստծո խոսքը հասկանալ արդեն, ու դա էր կարևոր։ Ու ինչպես դու կարտացիր, ոչ միայն Ղուկաս ավետարանի մեջ, Մաթեոսի մեջ էլ է այդ տեղը նշում, Քրիստոսը սովորեցնում է մարդկանց, որ շատ կարևոր է, որպեսզի մարդը կարողանա ների, ասում է, որովհետև ինքը սկզբից ասում է, հայր մեր աղոթքն է սովորեցնում, ասում է, աղոթեցեք այսպես, հայր մեր, որ երկնքում ես, մենք գիրենք բոլորս այդ աղոթքը, ու աղոթքի վերջում ու ասում է, ներեք, որպեսզի ձեզ էլ ներվի։ Այո, ես կարող եմ կարդալ այդ տեղը, Մարկոս 11:25-ում է դա ասում, ասում է, եւ այն ժամանակ, որ կանգնացեք, աղոթքանեք, ներեթեք, եթե մեկը ձեր մեկի դեմ բան ունեք, որպես էլ ձեր հայրը, որ երկնքում է, ձեր հանցանքը թողի ձեզ։ Հա, ու Մաթեոսում, Մաթեոս 6-ում էլ, Մաթեոսում էլ ասում է, հա, նույն ձև նման խոսքերով բացատրում է Քրիստոսի խոսքերը,
ու իհարկե այդ խոսքը արդեն իմ մեջ էր ու ես արդեն սկսել էի կարդալ ու հասկանալ ու Սուրբ Հոգին խոսում էր իմ մեջ ոնց ես փոխեմ ոնց փոխվեմ ինչ անեմ ու ես հիշում եմ 98 թվականին ես թռել էի իմ ընկերոջս հետ Վառնա Բուլղարիա Մոսկվա քաղաքից հանգստանալու այն ժամանակ ամուսնացած չէի եւ Վառնայում Վառնայից գնացինք ինչ հանգստանալու հետո ես իմ ընկերս թռավ Մոսկվա եւ ես Վառնայից պետք է թռնեի Սոֆիա գործեր ունեի ինչ որ այնտեղ ես չգիտեմ ոնց եղավ ես հետո իհարկե հասկացա ինչի տենց պատահեց որ Աստված թույլ տվեց որ պիսի այդ ձևի իրավիճակ լինի բայց ես ինքնաթիռում ուրեմն նստեցի սիրելի ժողովուրդ անհավատալի մի բան ուրեմն նստել եմ ու ինչպես չգիտեմ շատերը երևի ձեզանց գիտեք Բուլղարիայում է շատ թուրքեր են ապրում ուրեմն աջ կողքս ես մեջտեղի նստարանին եմ երեք տեղանոց այդ շարքերներ աջ կողմիցս թուրքա նստած ձախ կողմիցս թուրքա նստած դիմացի երեք նստատեղերը թուրքեր են նստած հետևի երեք թուրք նստատեղերը թուրքեր են նստած ու բոլորը իրար ճանաչում են շրջապատել են քեզ շրջապատել են ոնց իրանք իրար մեջ խոսում են թուրքերեն ու ես հասկացա որ իմ մեջ մի հատ չնայած ես արդեն եկել էի Աստծուն փոփոխություններ եկե բայց երևի խորքումս այդ նստած ինչ որ մի բան կար ոնց որ ասենք այդ այս վկայության մեջ ցույց տվեց ինչ է որ այդ տղամարդուն սևական իր քերին բարձացրեց սկսեց չափալախել ու ասեց տենում ես այս ցավը ազգա այդ է ցավնա որ սպիտակները քեզ կտան կցավացնեն քեզ այն նույնպես երևի մենք փոքր տարիքից այդ ցավը մենք վերապրել ենք հայ լինելով, չէ՞, թուրքերից, որովհետև մենք բոլորս գիտենք եղեռնի մասին, մենք բոլորս գիտենք ինչքան մարդիկ են կոտորվել, ինչքան մարդիկ են տանջվել միլիոններով, ու այդ ապելությունը երևի ամեն հայ երեխայի մեջ, դու չգիտեմ, ապելությունը կամ ինչը կա դա։ Նման զգացմունք է։ Նման զգացմունք ու որ այդ 8 հոգին սկսեցին իրար մեջ թուրքերեն խոսալ, ես ճիշտ ասած իմ մեջ ոնց ասեմ, այն երևի այդ մոմենտին, որ ձեռս ինչ-որ մի հատ ատրճանակ լիներ, երևի կկրակեի, այ տենց բան է։ Ու ես այնց աչքերս փակեցի, ես հասկացա, որ ես շրջապատված եմ հիմա բոլոր կողմերից, ու ոչ մի բան չեմ կարող անեմ, ու ես իհարկե առաջնահերթ, քանի որ արդեն քրիստոնյա էի, ես որոշեցի աղոթեմ մտքիս մեջ, աչքերս փակեցի ու սկսեցի աղոթել։ Ու ասեցի, Տեր Աստված, ինչ անեմ։ Ու ես միանգամից Աստծո ձայնը լսեցի։ Ու Աստված ասեց. Ռուբեն, դու պետք է իրանց ներես։ Ուա։ Ես իմ իհարկե սրտից մեջ այսպես մտածում եմ, ասում եմ, ասա Տեր, բայց ես ոնց կանամ ներեմ այդ ամեն ինչի համար, որ իրանք արել են իմ ազգին։ Իմ ասենք նախնիներին, իմ բարեկամներին, ոնց կարելի է սա ներել։ Սա դաժան բան է։ Ու ինքը հենց այդտեղը հիշացրեց Աստվածաշնչից, ասեց, դու պետք է ներես, որպեսզի քեզ ներվի։ Հալելույա։ Գիտես ինչ ասեմ, դու շատ իհարկե ծայրահեղ դեպք պատմեցիր, իրականում համաձայնվեք, որ շատ ծայրահեղ իրավիճակ կա, որ շրջապատված ես թուրքերով ու զգացմունք տենց չունենաս։ Ու այդ ծայրահեղ դեպքի մեջ ես կասեի, որ դա կարող է շատերի համար հերույ է, մենք շատերս մեր ընտանիքներում ունենք նման խնդիրներ մեր հարազատների հետ եւ աղոթում ենք եւ մեզ թվում է մենք հայրերն ենք աղոթում, բայց մոռանում ենք, որ մենք չենք խոսում սրա հետ, նեղված ենք նրանից, վիրավորված ենք չորրորդից, եւ այդ ամենը ուրա մեզ տանում, եւ մենք կանգնած ենք Աստված, ասում ենք, ես հավատում եմ Աստծուն, ես հայրմեր եմ անձում, բայց մեր սրտի խորքում կա չներում, ես ինքս հանդիպել եմ մարդկանց, որ ասել եմ, քեզ այնց ինչ է գնում, ների, եւ պատասխան եմ ստացել, բայց ես դա ոնց ներեմ։ Ու հիմա ինձ պատմի, խնդրեմ, այդ ոնց եղա, որ դու այդ վիճակից ոնց դուրս եկար, որտեղ մարդիկ շատ անգամ թուրքին չի իրենց հարազատին չեն կարողանում ներեն։ Դե գիտես ինչ, ես հստակ կարող եմ ասել, որ ասենք եթե դու գնաս քո մտքի հետևից, քո զգացմունքների հետևից, դու չես կարա դա անես։ Ու այն մարդիկ, ու մասին դու նոր պատմեցիր, նկարագրեցիր, ես էլ եմ շատ տենց մարդկանց հանդիպել, որ չեն կարողանում ներել, դա այն մարդիկ են, որոնք զգնում են իրանց զգացմունքների հետևից, կամ ասենք ինչ-որ հպարտության պատճառով նրանք չեն կարում հաղթահարել այդ զգացմունքը։
Այսինքն ոնց թե տենց, ինքը ինձ ցավացրել է, ինքը ինձ նեղացրել է, ինքը ինձանից գողացել է, ինքը ես գիտեմ, այս դավաճանել է, խաբել է։ Այն դեպքը, որ ես պատմում եմ, մի քիչ ուրիշ է, որովհետև սա ցեղասպանության հետաքրքրված, ծայրահեղ համաձայն է։ Հա, ծայրահեղ դեպքա, բայց ես հիմա որ նայում եմ հետ, ես ուրախանում եմ, որ ինձ Աստված տեղադրեց հենց այդ ծայրահեղ դեպքի դեպքի վայրում, որովհետև ես ընտրության դեմ եմ։ Ու ես գիտեմ մի բան, եթե ես այդ պահին ընտրությունս իմ չանեի, ճիշտ ընտրությունս, ես այսօր այստեղ նստած չէի լինի, որովհետև ես համոզված եմ ու ես տեսել եմ իմ կյանքում մարդկանց, որոնք ունեցել են չներում, որոնք նույնիսկ եղել են, ասենք, Աստծո հետ, Աստծո տան մեջ հավատացյալ մարդիկ, բայց իրանք հերվացել են Աստծուց։ Այո, ցավոք սրտին դու որովհետև Աստծո խոսքը շատ պարզորեն ասում է, որ Աստված հակառակը հպարտներին, իսկ խոնարհներին տալիս է շնորհք։ Այո, շնորհք է տալիս։ Դրա համար, եթե դու սիրելի հերոստադիտող, սիրելի եղբայր քույր, եթե դու ունես չներում, ես քեզ կոչ եմ անում, որպեսզի դու կարողանաս այդ ուժը գտնես, ինչպես ես այդ օրը գտա ինքնաթիռում, ես հասկացա մի բան, որ սա ճշմարտությունն է։ Ինչի ասա ճշմարտությունը, որովհետև այսպես է ասում Աստծո խոսքը։ Ամեն։ Աստծո խոսքը ասում է ներիր, որպեսզի քեզ ներվի։ Մեկ, երկրորդը, ես ինքս երբ որ աղոթեցի, ես շատ հստակ Աստծո ձայնը լսեցի ու ինձ նա ասեց ներիր Ռուբեն, դու պետք է ներես։ Ու ինչ ես արեցի, զգացմունքների հետևից գնայի չէի կարա։ Ես ուղակի, ասենք, իմ մեջի կամքի ուժով, կամքով որոշումով, ես որոշեցի, որ ես որոշում եմ, որ ես իրանց պետքա ներեմ։ Հալելույա։ Ու ես ներեցի, Տիգրան, ես ներեցի ու ես քեզ կարող եմ ասեմ, հենց այդ մոմենտին միանգամից թափեց իմ վրա Աստծո սերը, ու այդ օրվանից ես ճիշտ ինձ հասկացեք, սիրելի հերոստադիտողներ, Տիգրան, ես չեմ ասում, ես որ դու չես արդարացնում, ես չեմ իրանց արդարացնում, դրա մասին չի խոսքը, չեմ արդարացնում ու ես չեմ կարծում, որ այն ինչ որ արվել է ճիշտ է արվել, բայց ես իմ սրտի մեջ կարողացա նրանց ներեմ ու այդ պահից ես իմ մեջ չեմ ունեցել ոչ մի թշնամություն, ոչ մի ապելություն դեպի այդ ազգը։ Եվ ես քեզ կարող եմ ասել, եւ ձեզ հարգելի հեռուստադիտողներ, իհարկե, որ երբ որ մարդ հաղթարում է իր չներումը, դա իրան բարձացնում է, իհարկե Աստված է բարձացնում, մի ուրիշ աստիճան, նա մի ուրիշ մակարդակի վրա հոգևոր իր կյանքում օրնությունները գալիս են նրա կյանքում։ Մենք ունենք մի հատ հեռախոսազանգ, հույսով ենք կպատասխանենք։ Բարի երեկո, դուք եթերում եք։ Խնդրեմ, Ռուբենը լսում ա ձեզ, ասեք։ Ես լսում եմ ձեզ։ Ռուբենը լսող է։ Այո, լսում ա ինքը, ասեք։ Օկե։ Դուք մի բան հարցնեմ։ Այո։ Դուք ասեցիք, որ կարդացել եք նոր կտակարանը։ Այո։ Բայց դուք հինը կարդացել եք։ Անպատճառ, իհարկե։ Եթե հինը չկարդաք, նորը ոչ մի բան չեք կարող հասկանալ։ Չէ, ճիշտ եք ասում, ես ուղղակի որտեղ որ դուք ասեցիք կարդացել եմ նոր կտակարանը։ Չէ, հիննել եմ կարդացել, ուղղակի կներեք, կտրեմ ձեր, ընդհատեմ ձեզ, ես ուղղակի ասեցի, որ այդ տարի մոտ 20-ից 30 անգամ մենակ նոր կտակարանն եմ կարդացել, հիննել եմ կարդացել, բայց ոչ այդքանակի, որտեղ ավելի մեծ է։ Պետքա անպայման Անպայման կարդում եմ, իհարկե։ Շնորհակալություն ձեր խորհրդի համար, Աստված օրհնի ձեզ։ 40 տարի է կարդում եմ, 40 տարի։ Բարդ Տիրոջը։ Թերի։ Եղավ, Աստված օրհնի ձեզ։ Բարդ Տիրոջը, մենք էլի զանգեր ունենք, բայց մենք չենք հասցնում վերցնել, կներեք մեզ, զանգարեք, օպերատորները կպատասխան։ Ես ուզում եմ հիմա կատարվի մի հատ բան, Ռուբեն։ Այո։ Այդ ամեն ինչ որ դու պատմեցիր հնարավոր էր եւ սկսվեց միայն այն պահին, երբ որ քո կյանքում կատարվեց մի բան, երբ որ դու քո սիրտը տվեցիր Հիսուսին եւ այդ պահից սկսեց փոփոխությունը։ Եւ նա բերեց այդ փոփոխությունը, բերեց նրան, որ դու կարացար անգամ քո թշնամիներին շրջապատված ներել, եւ այդ վաղ տեղավ ուրիշ փոփոխություն։ Այո։ Բայց եկեք ամեն
ամենա առաջինից, սիրելի հերոստադիտողներ, եկեք հիմա պատրաստենք մեր սրտերը։ Եթե դու սա չես արել եւ անում ես առաջի անգամ, ամբողջ սրտով միաբանվի, ես խնդրեմ որ Ռուբեն առաջնորդի, զանգեր են գալիս, բայց սա այդքան կարևոր չի, ինչքան այն ինչ որ կկատարվի հիմա։ Ռուբեն ջան, առաջնորդի, թող այն մարդով պատրաստ այսօր սիրտը տա Հիսուսին, թող միաբանվի մեզ եւ տա իր սիրտը Հիսուսին, այն փոփոխությունները, որի մասին դու ասացիր, թող գան նրա կյանքում Հիսուսի անունով, խնդրեմ։ Այո, սիրելի հերոստադիտող, ես ձեզ ուզում եմ կոչ անեմ, որպեսզի դուք ձեր բացեք սրտերը եւ միաբանվեք հետեւյալ աղոթքին։ Այն աղոթքը, որ ես եւ միլիոնավոր մարդիկ, միլիարդավոր նույնիսկ մարդիկ ես աշխարհում արել են, որը բերել է նրանց փրկության։ Ինչն է փրկությունը։ Հիսուս Քրիստոս ասել է, եթե դու քո սրտում հավատաս, եթե քո սրտում իրականում հավատաս, որ Հիսուս Քրիստոսը Տերն է, որ Հիսուս Քրիստոսը եկել է 2000 տարի առաջ, որ նա հայկական ասած մատաղն է դարը, մորթվել է, իր արյունն է թափել, եւ նա կենթանի է, որովհետեւ Աստված, Հայր Աստված բերել է նրան հետ կյանքի, եւ նա համբարձվել է եւ հոր կողքից նստած է։ Եթե դու հավատում ես դրան եւ քո շուրթերով դա ասում ես, որ այո, Հիսուսը Տեր է, ես ընդունում եմ քեզ որպես Տեր եւ Փրկիչ, դու փրկություն ես ունենում։ Այսինքն ի՞նչ է փրկությունը։ 50 վայրկյան ունենք։ Փրկությունը դա նա է, որ մարդը գալիս է, իր անունը գրված է լինում կյանքի գրքում։ Դրա համար խնդրում եմ, որպեսզի դու կրկնես իմ հետևից։ Սիրելի Հայր, Հիսուս Քրիստոսի անունով ես գալիս եմ քո առջև եւ խնդրում եմ քեզ, որպեսզի դու ներես բոլոր իմ մեղքերը, մաքրիր ինձ, սրբիր ինձ, մկրտիր ինձ քո Սուրբ Հոգով։ Այսօրվանից ես նոր արարած եմ, նոր մարդ եմ, խնդրում եմ ինձ տար քո հետևից եւ տուր ինձ փրկություն Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Ամեն։ Շնորհակալություն Ռուբեն, շնորհակալություն հերոստադիտողներ, եթեր մեր եզերորդն եմ ծրագիրը, կտեսնվենք մյուս 5 շաբթի ժամը 7-ին, եղեք օրնված։ Ստեսություն ձեզ։